Հանրապետության կառավարությունը ներկայացրել է հանրային կյանքի համար ոչ միայն կարճաժամկետ, այլև երկարաժամկետ ժամանակահատվածի համար բացառիկ կարևոր քաղաքական նախաձեռնություն։ Այս նախաձեռնությանը նախորդել են քննարկումներ, այս նախաձեռնությանը նախորդել են բազմաթիվ շփումներ և այդտեղ նաև առարկայական վերլուծություններ։ Հիմա ինչ է առաջարկում, այդ քննարկումների արդյունքում ինչ արձանագրվեց, սա շատ էական է։ Իդեպ ասեմ, որ սովորաբար ասում են սատանան մանրուքների մեջ է։ Այս դեպքում ավելի կարևոր է կոնցեպտը, հայեցակարգը, մանրուքները էական չեն տվյալ դեպքում։ Ինչու՞մ է խնդիրը, բոլոր քննարկումների մասնակիցները փաստել են երկու բան, առաջինը, կենսաթոշակային բարեփոխումները անխուսափելի են, սա մեկ, երկրորդ, որ այդ բարեփոխումների հաջողությունը մեծ իմաստով պայմանավորված է մասսայականությամբ, այսինքն ընդգրկվածության աստիճանով, սա երկուս, սա ակնհայտ է, այստեղ որպես կարծեք թե տարաձայնությունը չունենք, տարաձայնությունը այս նպատակին հասնելու ուղիների, գործիքների, միջոցների ընտրության մեջ է։ Երկրորդ թեզը, քաղաքական փոքրամասնությունը, իբրեպես պետք է ասեմ, որ մենք պետք է փաստենք, որ փոքրամասնությունը երբեք որոշում չի կարող կայացնել։ Փոքրամասնությունը կարող է ազդել քաղաքական որոշումների կայացման վրա, բայց չի կարող որոշում կայացնել։ Արդյոք տվյալ դեպքում փոքրամասնությունը չի ազդել քաղաքական որոշման վրա։ Ամենելպա կարելի ասել այո, ազդել է, որովհետև ինչ է առաջարկում կառավարությունը։ Կառավարությունը ասում է բառացիորեն հետևյալը. Հարգարժան քաղաքական փոքրամասնություն ժամանակին ասում եք 6 ամիսով հետաձգեք, 6 ամիս հետաձգեք, ժամանակվեց լրացուցիչ քննարկումների, կառավարությունն ասում է ես հետաձգում եմ 3 տարով, մեծ իմաստով ռեֆորմը հետաձգում է 3 տարով, մինչև 17 թվականի հուլիսի 1-ը, սա է ասած փաստաթղթի մեջ, իսկ մինչ այդ կառավարությունը, կարևորելով բարեփոխման էությունը, նրա թե տնտեսական, թե սոցիալական քաղաքականության բացառիկ նշանակությունը, կառավարությունը ասում է եկեք այդուհանդերձ մի քայլ անենք, եթե պետությունը պատասխանատու է քաղաքացիական ծառայության կայացման համար, եւ այդ նպատակով, որսի քաղաքացիական ծառայողը, այսօր դուք բոլորս եք գիտեն, որ լավագույն կադրերը մասնագիտական քաղաքացիական ծառայության մեջ չեն, մասնավոր սեկտորում են, որտեղ ինքը քաղաքացիական ծառայությունը մրցունակ չէ մեծ իմաստով։ Ինչ է դրա համար հարկավորել բարձրացումների համաչափություն, անհասկանալի քիչ թե շատ կանխատեսելի կարիերային առաջխաղացման հնարավորություններ և ամենաեականը շատ խոստումնալու սոցիալական երաշխիքներ ապագայի առումով, և աշխարհի բազում երկրներում սոցիալական քաղաքացիական ծառայության հենց ամենամեծ կռվանը, որ երբ որ որևիցե մեկը որոշում է կայացնում գնալ քաղաքական սեկտոր, քաղաքացիական սեկտոր, թե մասնավոր սեկտոր, հիմնական կռվանը հետ ծառայական սոցիալական երաշխիքներն են։ Կառավարությունն ասում է, քանի որ ես այսօր հուլիսի 1-ից ձեռնամուխ եմ ունենում քաղաքացիական ծառայության աշխատավարձները, այսինքն բոլոր այն սեկտորը, որը որ ստանում է բյուջեից, կտրուկ բարձրացնում են, ապա այդ կոնտինգենտի համար ես իրավունք եմ ինձ վերապահում մտցնել այս սոցիալական նպատակային վճար հասկացողությունը։ Սա է կառավարությունն ասում, մնացածի վրա ասում, սա թող չտարածվի, սա թող տարածվի այն սեգմենտի վրա, որի վարձատրության պատասխանատուն եմ ես և որի սոցիալական երաշխիքների պատասխանատուն եմ ես։ Ինչ այդ 3 տարվա ընթացքում և վարչապետի մոտ քննարկումների ժամանակ եկանք այս ընդհանուր հայտարարի, որ կստեղծվի աշխատանքային խումբ, այդ թվում շահագրգիռ կողմերի մասնակցությամբ, և նույնիսկ սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին ավելի համապարփակ մոտեցում կարող ենք առաջարկել ի լրումն սրան, կամ նույնիսկ իմերժումն սրան, եթե այդպիսին կլինի, սա եղել պայմանավորվածությունը։ Միթե սա չի նշանակում հաշվի նստել քաղաքացիական, քաղաքական փոքրամասնության դիրքորոշման հետ, միթե սա չի նշանակում հաշվի նստել հանրության հիմնական հատվածի սպասելիքների հետ, ասացեք խնդրեմ, խտրականության մասին են խոսում։ Նա երբ որ մենք վերցնում ենք սոցիալական փաթեթի մասին որոշումը օրենք ենք կազմում, բայց չէք խոսում, որ քիչ թե ինչ խտրականություն եք դնում այդ պետությունը, ինչու բոլորի վրա չեք տարածում սոցիալական փաթեթը։ Չոր դրա մեջ կար տրամաբանություն, որ նախ եւ առաջ քաղաքացիական ծառայության կայացման խնդիր ենք մենք լուծում, ինչ խտրականության մասին է խոսքը։ Երբ որ մենք այդ շքեղության հարկը սահմանում էինք, այն ժամանակ հիմա էլ հանեցինք, բայց սահմանման ժամանակ մեծ հարուստները սա գողավազակ են, բախի չէ խոսում խտրականության մասին, չի կարելի օրվա առաջին կեսին ցույց տալ փորը եւ ասել մենք հղի ենք, երկրորդ կեսին հանդես գա որպես քույս, չի լինում այդպես, չի կարելի, վերջ։
Շատ պարզ բան է ասված։ Ասում է եկեք, քայլ գնանք, եթե կուզեք կառավարություն առաջարկման բարեփոխումների հանգրվանային ծրագիր, մարտավարություն։ Եվ եթե կուզեք այս առաջի առաջարկը դիտեք որպես պիլոտային ծրագիր։ Սա է ասում կառավարությունը։ Դիջելի է, եկեք քննարկենք։ Բայց սկզբունքորեն մերժել եւ ասել սա հակասահմանադրական է։ Դիտեք, սահմանադրական դատարանը մերժել է ոչ թե պարտադիրի գաղափարը, այս համարտական դատարանը մերժել է այն գործիքակազմը, որը պարտադիրի միջոցով քաղաքացու սեփականության տնօրինման, տիրապետման, օգտագործման իրավունքն է մերժում։ Սա է իրականությունը։ Եկեք սրա մասին խոսենք։ Կառավարությունը շատ պարզ բան է ասում։ Ասում է այն հատվածը հանրային կյանքի սեկտորի, քաղաքացիական ծառայություններ, պետական ծառայություններ, հատկապես համայնքային, որոնք շատ էական են, որոնց աշխատավարձի բարձրացման, նրանց սոցիալական ապահովության երաշխավորը կառավարությունն է, ինքը իրեն իրավունք է վերապահում, առանց նրանց սոցիալական վիճակը վատացնելու, առանց վատթարացնելու, որպես պիլոտային ծրագիր, որպես ուղղորդող մի հատ նախագիծ, նրանց նկատմամբ կիրառենք այս համակարգը, ընդ որում մցնելով նպատակային սոցիալական վճար հասկացություն, որը գալիս է բյուջե, բյուջեից գնում է։ Ինչն է այստեղ անընդունելի, ինչու, սա ինձ համար կներեք, հիմնավոր չէ, միայն այն, որ ամբողջությամբ չի արծվում կամ չի արվում այն, ինչ որ դուք եք պահանջում, կներեք, թույլ տվեք չհամաձայնել։ Եվ գիտեք ինչ կա, ես այն կարծիքին եմ, որ այս քննարկումները մեզ պետք է հասունացնեն։ Ես խորապես համոզված եմ, այս քաղաքական բանալիճը օգտակար է բոլորիս, ինձ, ձեզ, ցանկացածիս, որտեվ ենթադրում եմ, որ այս բանալիճի արդյունքը մենք հասունանում ենք, ոչ թե խնդրի նկատմամբ ադեկվատ հանրության համար պահանջարկված որոշում կայացնելու առումով, ոչ միայն, այլ միմյանց լսելու ունակության տեսակետից, եթե արդյունքում սա մենք չենք անելու, թույլ տվեք ասել, այս ջանքերը կարող են դառնալ ապարդյուն, անկախ նրանից, թե ինչքան օգտակար կարող լինել օրենքի նախագիծը հանրային հետագա զարգացումների համար։ Այստեղ Վահե Հովհաննեսյանը կարծում եմ պետք է համաձայնել նրան, որ ճգնաժամային պայմաններում շատ դեպքերում իշխանությունները, կառավարությունները գնում են ոչ պոպուլյար լուծումների, ոչ պոպուլյար մոտեցումների, սա միգուցե այդ դեպքերից մեկն է, ընդ որում կրկնում եմ անխուսափելիությունը, որի որևէ մեկի կողմից կասկածի տակ չի առնվում, կարևորությունը որևէ մեկի կողմից կասկածի տակ չի առնվում, կասկածի տակ է առնվում մարտավարությունը, դրա համար կառավարություն առաջարկում եկեք, փուլերով գնանք, նախնական փուլում, այս սկզբնական փուլում, որպեսզի հանրության հոտ զանգվածները չներգրավենք, բայց այդուհանդերձ փորձառություն ձեռք բերենք, հմտություն ձեռք բերենք, այս երեք տարին հնարավորություն տանք, որ այն մարդիկ, ովքեր կընդգրկվեն սոցիալ-քաղաքացիական ծառայության, կընդգրկվեն այս համակարգի մեջ, իրենց հարևանների շրջապատի մոտ կդառնան ինչ որ միտեղ պրոպագանդողը, որտեղ դա իրենց ձեռնտու կլինի, կամ չեն դառնա այդպիսիք, ժամանակը ցույց կտա։ Սա է առաջարկում կառավարություն, ինչ պախարակելի բան կա այստեղ, ինձ համար հասկանալի չի։ Ես ենթադրում եմ, որ անշուշտ փաստաթուղթը լրամշելու կարիք ունի, կան, ճիշտ են ասում մեր գործընկերները, բայց կարծում եմ, որ հիմնականում սա է մոտեցումը, և այն արժանի է աջակցության։